Արդեն որ երրորդ անգամ եւ որ երրորդ տեղից լսում եմ, թե ինչ գարշելի սատարյան տարածում ԿՊ-ի եւ մասնավորապես իմ մասին, Ալեքսանյան։ Արդեն որ երրորդ անգամ եւ որ երրորդ տեղից լսում եմ, թե ինչ գարշելի սատարյան տարածվում ԿՊ-ի եւ մասնավորապես իմ մասին։ Սարաֆանային ռադիոյի միջոցով այս մասին Facebook-յան իրեջում գրառում է կատարել ԱԺ քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Վահագն Ալեքսանյանը։ Այն, որ արդեն մի քանի տարի է, ինչ Հայաստանում գործում է հստակ կանոնակարգված ժամավճարով սարաֆանային ռադիո, ոչ մեկի համար գաղտնիք չէ։ Կան կոնկրետ վճարվող տիկնակ եւ պարոնակ, որոնք կամ նստում են հանրային տրանսպորտ 2-3 հոգով եւ սկսում շատ բարձր ձայնով ընդդիմադիր մտքի փառահեղ ապուշություններ դուրս տալ օրական մի քանի ավտոբուսում եւ մի քանի անգամ, կամ տաքսու վարորդներն են, որոնք ունեն ստաբիլ արտահայտություններ, որոնցով խոսակցություն են բացում եւ սկսում նույնական նախադասությունների ջրի հոսքը թափել ուղևորի վրա։ Օրվա վերջում էլ ինչ-որ եղանակով իրենց տերերին են ուղարկում արված աշխատանքի ապացույցը եւ ստանում հասանելիք դրամը։ Այս երևույթին մեր քաղաքացիները հանդիպում են հիմնականում Հայաստանի խոշոր քաղաքներում եւ գրեթե 100% ճշտությամբ ճանաչում դրանց այս աշխատավորների տարածած անհեթեթությունները։ Մարդկանց գլուխներում ամրապնդելու համար էլ գործի է դրվում ֆեյքերի դիվիզիան, ինչ որ ամբարոյական դուրս պրծուկներ էլ այս երևելի բանավոր տարածածը տարածում են սոցիալական ցանցերում տեքստային տարբերակով։ Ու հիմա էլ սրանց մտքի վերջին գագաթը, Վահագն Ալեքսանյանը միտեղ խմած ասել է, որ ու ինքն էլ է ուզում ԿՊ-ից դուրս գալ, բայց վախենում է, որ իրեն կխփեն առաջին հայացքից այս հիմարությանը անդրադառնալ նույնիսկ պետք չէ, բայց վերջին 2-3 օրվա մեջ արդեն 5-րդ մարդուց եմ լսել, որ նման անհետեւություն է տարածվում։ Facebook-ում էլ կա ինչ որ անանուն մեկի տարածած նմանատիպ գրառում ֆեյքերի եւ տարատեսակ արարածների հարյուրավոր կիսումներով։ Հիմա սիրելի ընկերներ, Վահագը ասել է, որ մասին անդրադառնալ նույնիսկ չարժի, բայց այ ԿՊ-ից դուրս գալու ու խփվելուց վախենալու մասով տվեք ասել, որ ձեր խոնարհարան ոչ միայն ԿՊ անդամ է, այլև ԿՊ վարչության անդամի թեկնածու եւ սրանով կարծում եմ ամեն ինչ ասված է։ Իսկ այս արաֆանային ռադիոյի ինֆոտերորիստների դեմ լավագույն պայքարի միջոցը պիտի լինի նրանց տեսանկարահանելն ու հանրայնացնելը։ Հանգիստ օգտվեք այդ միջոցից, տարածեք սոցիալական ցանցերով եւ կտեսնեք, թե քանի 100 մարդ է պատմում, որ նույն դերակատարներից լրիվ նույն տեքստերը լսել է, մեկ ուրիշ ավտոբուսում ձեր լսելուց 1 ժամ անց գրել են նա։ Լևոնից հետո Ալֆան ինքն է։ Այնինչ ինքը լավ գիտեր, որ ինքը դասարանի գերազանցիկը չի, դասարանի գերազանցիկը Վանոն է։ Այստեղ Վանոյին տանում են քաղաքապետ։ Հետո երբ որ մոտենում է արդեն Վազգենի սենս ակտիվանալու ժամանակը, Լևոնը հրաժարական է տալիս։ Վազգենը որպես, որտեղ Վազգենը ռուսների հետ էլ Գրաչով բան, ինձ թվում է Վազգենի կրիչն էլ Ռուսաստանից, որպես ռուսների սիրող, ռուսների հետ լավ, Վազգենին են առաջ բրդել։ Վանոյին գցում են Լուսանսկ։ Հետո Ղարաբաղում Սամվել Բաբայանին են պաշտոնազրկում, պաշտոնազրկում են Վազգեն Սարգսյանի օրոք։ Հասկանում եք։ Կամաց-կամաց Ղարաբաղում սկսում են նոր-նոր ուժերի բերեմ իշխանության, որոնք հպատակ կլինեն, որոնք սուվերենություն չեն ապահովի։ Վազգենին է թվում է, թե ինքը այդքան լավ տղա է, որ ինքը կարացավ Վանոյից առաջ անցներ բան։ Հետո բերում են Ռոբերտ Քոչայանին, հետո լիկվիդացնում են Վազգեն Սարգսյանին Կարեն Դեմիրճյանի հետ միասին, մնում է Ռոբերտ Քոչայանը, բայց Վանոն որպես թիվ 1 մրցակից պրոբլեմներ ներկայացնում։ Իրա վրա է լինում է որոշակի գործեր, ինչը կարծում եմ բոլորի վրա է պտի որ եղած լինի։ Դա չեն կարա մարդիկ այդ դարաշրջանում, այդ բարքերի մեջ ապրեն ու լինեին սուրբ։ Վանոյի վրա գործերը հարուցում են, Վանոն փախնում է, լարում են այսինքն Վանոյին։ Ու սկսում են շարունակել Հայաստանի շանտաժի ենթարկել Արցախով։ Գույք պարտքի դիմաց, չգիտեմ ինչ, $300 million, գազամուղը Իրանից մտնող տրամաչափը փոքրացնել, չգիտեմ ո՞տ եկաբ է, պաշտպանության էս համակարգը տալ ռուսներին, այն համակարգը տալ ռուսներին, ասենց գալի հասում է մաքսային միություն մտնել եւ այլ եւ այլն, Սերժի օրոք բան, միչեւ եկավ հասավ հեղափոխություն։ Միշտ Արցախով շանտաժի են ենթարկել։ Եվ դուք հանգարց ձեզ ավելի հայրենասեր չպատկերացնեք, այլ դալբեր։ Եղավ, եթե դուք եկան հայրենասեր, դες հայրենիքի համար մտած այնս բան ասեք, որը վտանգավոր է, օրինակ, ձեր անձնական անվտանգության համար բանը սպառնալիք է։ Ես լիքը այնս բաներ ասել եմ ու անում եմ ու շարունակելու եմ այնտենց։ Բա որ դուք այդքան հայրենասեր եք, ինչի՞ սաղ մնացել։ Ինչի՞ է սաղ մնացել։ Կենաց մահու պայքար ա եղել։ Բա այդ ո՞նց եղավ, որ դուք սաղ մնացիք։ Հմ։ Ուրեմն տենց միշտ գիտեք, չէ՞, որտեղա տակ ու ապահով ու անվտանգ։ Միշտ տենց տեղավորվում եք ոնց պետք, հա, ու տենց հայրենիքից է խոսում բան։
Մեկը մի օր տես գողում էր, մի հատ հայրենասիրական կուսակցություն, ասեց կուսակցության ջոչերից քանիսի քրոջ երեխ են կամ աղբոր երեխ են, պատերազմում մնացել հետ չի եկել։ Ոչ ոք, ինչի՞, օբյեկշն իրանց հարազատներին տանեն զոհաբերել։ Բայց իրանք տես ուրիշի երեխուն զոհաբերելու համար առաջ աննահանջ, առաջ ընկերներ, անթա տես լոզունգներով խոսան։ Իրանք օպերայի հրապարակում անշար անվտանգ դրոշներ կվառեն ճշնամիների, իսկ երեխեքին կուղարկեն առանց բավականաչափ զինված և առանց օդը փակելու գրոհի, կասեն գնացեք երեխեք, մեր պատիվը պաշտպանեք, փրկեք բան։ Նիկոլ Փաշինյանը ամսավերջ գնում է Պուտինի հետ հանդիպման, ինքը պիտի գնա այդ մտքով, որ Հայաստանում չեն հանդուրժի մեղրիով FSB հսկողությամբ ճանապարհ։ Այդ ճանապարհներ ուզում էին Սիսիանով, Միսիանով, չգիտեմ, տենց տանեին։ Բայց այդ ճանապարհը չի ստացվում տենց տանել, ինչու՞։ Որտեղ դեռ հասկանում են դիմադրություն կա։ Ու նայեք ինչ շուստրություն են արել, սենց թե նենց, երբ էլ քարտեզի վրա ցույց տան։ Սենց թե նենց այստեղ ռուսական զորքը կանգնած է, չէ՞, օրենքով, փաստաթուղթ կա, պայմանագիր կա, 92 թվի, եթե չեմ սխալվում, 92 թվի պայմանագրով տենց բան կա, որ ստեղ կանգնում են ռուսական զորքեր։ Հենց այս փշալարի տակով էլ որոշել են ճանապարհը անցկացնել։ Իրանք ուզում են մի հատ էլ ստեղ ճանապարհ լինել, ենթադրենք, չգիտեմ, Սիսիանի կողմերը մի հատ էլ ճանապարհ լինել, սենց անեն, որ ավելի հասկան։ Այ այստեղով սենց հիմա տեղավորում են։ Ուզում են այս վերևները տենց մի հատ ճանապարհ լինել, ահա, այստեղից սենց մի ճանապարհ լինել, ռուսները դատստե կանգնածն էին, բայց ասի տենում են չի ստացվում, ասում են ջանդամ, փշարարի տակով էսի կանենք, բայց չպտի անեն, չպտի անեն և վերջ։ Օրենքները տեսակ, սահմանադրությունն էլ, միջազգային պայմանագրերի վավերացման և հաստատման օրենսդրությունն էլ, հարգելիներս, ինչ խոսում եմ, խելքով ու ապացույցներով եմ խոսում։ Մեկ էլ մի բան էլ, որ կասեք, առաջ մի բան էիր ասում, հետո սենց ես ասում, հետո նենց ես ասում, ամեն անգամ ինչը որ ասում եմ, այս սենց օրենքով, կարգով, հիմնավորումներով ներկայացնում եմ։ Այդ դուք եք քյալ, կիսատ պրատ եք ջոգում, հետո մի բան էլ, կիսատ էլ ընդեք լսում, հետ երկու կես իրար հետ չի բռնում, ասում եք բան արեց, տարբեր բաներ ա խոսում, քյալո ջան, դու ես տենց քյալ քյալ ջոգում, չես ջոգում, այսինքն միշտ եթերի ընթացքում սպարիչ հիմնավորումները ներկայացնում են։ Եթե մի բան ա եղել, որ չեմ ներկայացած, հայք, այսօր այս բանը խոսացել ես, չես հիմնավորել։ Եղավ։ Շնորհակալություն ուշադրության համար, այն ֆուտբոլիստներն էլ են, ավանտյուրի սաչոկ են, որ սպասում են կողից մի հատ կսվելով անցնեն, կողի վրա ունեն ախվախ գորան, զգուշ եղեք, թարս չափալախով գտնելդ կջարդեմ հենց ֆուտբոլադաշտի մեջ, կիմանաք որը որից հետո է, դրանից է զգուշ եղեք։ Եղավ։ Փոխաբերական իմաստով եմ ասում, սա որպես սպառնալիք չընդունեք, ինձ դատարան չխարշ չտաք։ Եղավ։ Շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։